Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի ԵԱԿ-ի Մինսկի խմբի կենսունակությունը կասկածի տակ դնող վերջին հայտարարության ֆոնին այսօր Երևանում էր Մինսկի խմբի ֆրանսիացի համանախագահ Բրիս Ռոկֆոյը, ով հանդիպեց արտգործնախարարի և անվտանգության խորհրդի քարտուղարի հետ։ Արտգործնախարարությունից հայտնում են, որ Միրզոյանն ու Ռոկֆոյը կարևորում են ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահության դերը իր մանդատի շրջանակներում Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման գործընթացում։ Հանդիպմանը քննարկվել է Լեռնային Ղարաբաղում Ռուսաստանի Դաշնության ԽԱԱՊԱ զորախմբի պատասխանատվության գոտի, Փարուխ գյուղ և Մերձակա հատվածներ, ադրբեջանական զինված ուժերի ներխուժման արդյունքում ստեղծված իրավիճակը։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարը ներկայացրել է ադրբեջանի կողմից Արցախի հայության համար միտումնավոր ստեղծվող հումանիտար խնդիրները և Լեռնային Ղարաբաղ էթնիկ զտումների ենթարկելուն ուղված գործողությունները։ Ընդգծվել է ադրբեջանական զինված ստորաբաժանումների մարտի 23-ի ելման դիրքեր վերադառնալու անդրադարձ ժեշտությունը։ Հաղորդագրության վերջում կողմերը ևս մեկ անգամ ընդգծում են ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահության և համանախագահ երկրների միջնորդական դերը, և սա այն դեպքում, երբ օրեր առաջ Միրզոյան Լավրով հանդիպումից հետո Մինսկի խմբի համանախագահ երկրներից Ռուսաստանի արտգործնախարարը կասկածի տակ էր դրել Ղարաբաղի հարցի լուծման միակ միջազգային մանդատ ունեցող ձևաչափի հետագա ճակատագիրը։ Что касается деятельности или будущего, я бы даже сказал, тройки сопредседателей Минской группы ОБСЕ. Ես չգիտեմ հետագա ինչ ճակատագիր է ունենալու այդ միջնորդական խումբը, քանի որ մեր ֆրանսիացի ու ամերիկացի գործընկերները ռուսաֆոբիայի ալիքի տակ ձգտելով չեղարկել ԱՄՆ-ը, ինչ վերաբերում է Ռուսաստանի Դաշնությանը, չեղարկել են նաև Մինսկի խմբի երանախագահությունը, հայտարարելով, թե մեզ հետ չեն շփվելու այդ ձևաչափով։ Դա նրանց իրավունքն է։ Եթե նրանք պատրաստ են զոհաբերել Ղարաբաղյան խնդրի և ընդհանուր առմամբ Կովկասի շահերը, պատրաստ են զոհաբերել տվյալ դեպքում հայկական կողմի շահերը, դա նրանց ընտրությունն է։ Интересами урегулирования в Карабахе и в целом в Закавказье. Если они готовы пожертвовать интересами в данном случае армянской стороны, это их выбор. Եվ ահա Լավրովի այս հայտարարությունից 3 օր անց Հայաստան ժամանեց ֆրանսիացի համանախագահը։ Քաղաքագետ Բենյամին Պողոսյանի կարծիքով, թե այս թե ավելի վաղ ռուս համանախագահի այցը Հայաստան ցույց է տալիս, որ համանախագաները հիմա գործելու են առանձին-առանձին։ Համանախագահների մանդատը հաստատված է ԵԱԿ-ի կողմից, և քանի դեռ չկա ԵԱԿ-ի համապատասխան որոշում, համանախագահների մանդատը դե յուրե կա, և Մինսկի խումբը դե յուրե կա, ինչը նշանակում է, որ առանձին-առանձին վերցրած համանախագահները կարող են որպես համանախագահ ծավալել որոշակի գործունեություն։ Լավրովը ընդամենը հայտարարեց այն մասին, որ խմբային համատեղ աշխատանք այլևս չի լինի, բայց քանի որ դե յուրե Մինսկի խումբը շարունակում է իր գոյությունը, և նաև համանախագահության մանդատը կա, ապա բնականաբար առանձին պետությունների համանախագահները կարող են այցելել և, այսպես ասենք, որոշակի քննարկումներ ունենալ, բայց դա այլևս չի լինի Մինսկի խմբի համանախագահության ձևաչափ։ Հայկական կողմը շարունակում է շեշտել, որ Մինսկի խումբը Ղարաբաղյան կարգավորման միջազգային մանդատ ունեցող միակ ձևաչափն է։ Լավրովի հետ հանդիպմանը հաջորդած ասուլիսին Միրզոյանը անգամ հակադարձեց ռուս գործընկերոջը, չկիսելով նրա հորետեսական գնահատականներն ու պնդեց, թե չնայած դժվարին աշխարհաքաղաքական իրադրությանը, երանախագահության ձևաչափը վերջնականապես իր ուժը չի կորցրել։ Продолжает видеть урегулирование Нагорно-Карабахского конфликта в рамках мандата сопредседательства Минской группы ОБСЕ. Ըստ քաղաքագետ Բենյամին Պողոսյանի արևմտյան գործընկերների հետ նման հանդիպումից միակ արդյունքը, որ Հայաստանը կարող է ակնկալել, դա ճնշումն է Ադրբեջանի նկատմամբ Արցախում էթնիկ զտման քաղաքականությունից հրաժարվելու համար։ Այլ որևէ արդյունք ակնկալել այս հանդիպումներից չի կարելի։ Իսկ ռուս գործընկերների հետ հանդիպմանը պետք է առաջ տանել ԽԱԱՊԱ ուժերի արդյունավետության բարձրացման հարցը։ Այստեղ ռուսական կողմի հետ, այսպես ասեմ, մեղադրական տոնով խոսելը, չեմ կարծում, որ դա լավագույն լուծումն է։ Վերջին զարգացումներն ու բրյուսելյան պայմանավորվածությունները ըստ քաղաքագետի ցույց տվեցին, որ արդեն խաղաղության պայմանագրի վերաբերյալ քննարկումները պետք է լինեն երկկողմ։ Այսինքն ակնհայտ է, որ բանակցությունները սկսվելու են և սկսվելու են Հայաստանի և Ադրբեջանի միջև։ Իհարկե, տարբեր կողմեր կարող են ներգրավել այդ պրոցեսում սեփական շահերը առաջ տանելու համար։